Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իրականում ժողովուրդ ինչ որ շատ չի, այդ անընդհատ տենց Ալեն Սիմոնյանի կողմը տենց ինչ որ սադրանքներ։ Իրականում նորից եմ ասում, երեկ թե մեկ պատասխանատուն ասուլիսի ժամանակ ասում էր, որ ինչ որ կառավարման ակադեմիայում է սովորում։ Միգուցե եւ սովորեն իրենք, որ պետք է ժողովրդի հետ պատասխանատու լինեն եւ խոսեն ավելի կիրթ եւ համբերատար, որովհետեւ դուք պատասխանատու եք այս ժողովրդին, դուք որ եկել եք պատասխանատվություն եք ստանձնել կառավարման, դուք պատասխանատու եք եւ ստիպված եք լսել ժողովրդի վրդովմունքը, լսել ժողովրդի պահանջը, այլ ոչ թե վիրավորել եւ փորձել թիկնազորների հետեւում ամուր տղերքի կարգավիճակում լինել։ Ձեզ հետ ոչ մեկս չունենք ինչ որ հիմա այս պահի դրությամբ չունենք որևիցե մի բան փողոցային ժարգոնով խոսելու եւ ընդհանրապես մենք փողոցային մարդիկ չենք։ Մենք այս ազգի պետականության, երկրի, մեր երկրի, մեր պետականության, մեր անվտանգության, մեր ազատագրման ակունքներում կանգնած ենք։ Այն ժամանակ, երբ որ դուք դեռ չէիք էլ դպրոց գնում կամ դպրոցը նոր էիք ավարտել։ Հարգեք մեզ, հարգեք ու սա հանրային պահանջ է։ Սա հանրային պահանջ է նրան, որ դուք ասում եք նույն էլի եմ կրկնում, թիվ 1 պատասխանատուն ասում է ես կարող եմ գաղտնազերծել եւ պատասխանատուները, բանը, հանցագործներն ու դավաճանները շատ կփոշմանեն, հա, նման գաղափար։ Բա մենք դա ենք ուզում։ Բա գաղտնազերծեք, բա որ հասկանանք ընդդիմադիր դաշտում ովքեր են եկել դիրքավորվել դավաճաններից, պետական դավաճաններից, մեզ պետք է անուններ։ Դուք ասում եք կհնչեն անուններ, մենք ուզում ենք անուններ։ Սա հանրային եւ ազգային պահանջ է։ Այսօրվա իշխանությունների Դուք բոլորը 18 թվականից գիտեք։ Կներեք, հարցս ավարտեմ։ Եթե այսօր գաղտնազերծեն, գաղտնազերծումը դե երկար է տևում, չէ՞, դատական պրոցեսներ, մի քանի տարի մարդկանց անունները հոլովեն, դուք այդ մարդկանց ի վերջո դավաճան համարեք կամ կասկածեք, հետո վերջում պարզվի տենց չէ։ Ինչքանով եք վստահ, որ դա ցավոք էս 8 տարվա ընթացքում մենք վստահ ենք, որ այս իշխանությունը ինչ իբր իրավական ինչ որ գործընթաց սկսում է, դա անպայման ավարտվում է փաստերի բացակայության պատճառով եւ արդարացվում են նրանք, ովքեր իրականում ոչ մի կապ չունեն իրենց նշած հանցանքների հետ։ Մենք սովոր ենք սրան, բայց ամեն դեպքում, բացի այս ամենից, գոյություն ունի այդ ամբողջ քննիչ հանձնաժողովը, չէ՞, մարդիկ մի հոգի, երկու հոգի, երեք հոգի չեն, չէ՞, որոշում ներկայացրել։ Այդտեղ բազում թե զինվորականներ, թե գործիչներ տարբեր, թե քաղաքական գործիչներ, թե մասնակիցներ, թե գենշտաբի պետից սկսած եւ մնացածից ավարտած ինչքան գեներալներ, մի հոգի, երկու, երեք հոգով չի ինչ որ իրավական ինչ որ կամ քննչական ինչ որ հարցեր բարձրաձայնվել, այնպես որ ես վստահ եմ, որ գոնե մենք ինչ որ մի կերպ կարողանանք մի բան իմանալ։ Եվ դա շատ կարևոր է։ Ու ի վերջո ուզում եմ հասկանաք, որ մենք, պարոնայք այսօր իշխանավորներ, մենք ձեզ հետ ինչ որ նորից եմ կրկնում, փողոցային խոսելու ոչինչ չունենք, եւ մենք բաց ձեռքերով, ոնց որ դուք եք բաց ձեռքերով, մենք նույն կերպ բաց ձեռքերով ենք, որովհետեւ եթե խոսելու բան ունենանք, դուրս եկեք ձեր այդ թիկնազորներից եւ եթե ուզում եք տղավարի խոսենք, տղավարի խոսենք։ Կոնկրետ իմ հետ եկեք տղավարի խոսելու։ Եթե տղավարի խոսալու թեմա ունեք, եթե տղավարի խոսալու թեմա չունեք, եկեք մնանք իրավական դաշտում։ Մենք ոչ մի բան ձեզանից չենք ուզում, այդ տղավարի պահվածքների կամ ավելորդ ինչ որ հայհոյանքների ու սադրանքների։ Մենք ոչ պատրաստում ենք սադրենք, ոչ երբևէ փորձել ենք մեզանից մեկը սադրի, դուք մի սադրեք, մի վիրավորեք։ Դուք պատասխանատու եք մեր պետականության տարածքային ամբողջականության եւ ազգի անվտանգության համար, ժողովրդի անվտանգության։ Դուք եք վտանգում ձեր սադրանքներով, հետո տարբեր քրեական գործերով, մի արեք։ Ներողություն, իսկ ըստ ձեզ ինչու քննիչ հանձնաժողովը չի հրապարակում, չի հանրայնացնում իր կատարած աշխատանքը, բացահայտումները եւ ինչու չեն հնչեցնում։ Ինչ հիմա մենք ասենք, դա մեր ենթադրություններն են։ Ձեր կարծիքն է։ Մեր կարծիքով, որովհետև ընտրություններից առաջ, եթե ժողովուրդը իմանան ում են գնում ընտրելու, բնականաբար այնպես անենց չի, որ հիմա իրենց այդ ռեյտինգը բարձր է, շատ-շատ ցածր է, բնականաբար իրենց ընտրողների նույնի շրջանակներում էլ ավելի են գնելու, որտեղ իրենք չեն կարողանալու պատասխան տալ ինչու, որովհետև քաղաքական պատասխանատվությունը իրենք էին կրում։ Իսկ կա ուժ, որ արդեն խոստացել է, որ իշխանության գալուց հետո, օրինակ, կկատարի ձեր պահանջը։ Կա այդպիսի ուժ, որ ձեզ այդպիսի խոստում է տվել։ Մեզ, թե հանրությանը։ Ձեզ։ Չէ, մեզ ոչ մեկ դիմել, ասեցիք խորհրդարանական ուժերին։ Չէ, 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 մեզ ոչ մեկ ոչինչ չի խոստացել։ Չեն խոստացել։ Եվ մենք ոչ մեկի հետ ինչ որ զակուլիսի պայմանավորվածություններ չենք ունեցել։ Մենք հանրային Չէ, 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 մենք հանրային պահանջ ենք բարձրաձայնում ու սա ես վստահ եմ ամբողջ ազգի համար բոլորին, անկախ նրանից Հայաստանի Հանրապետությունում է գտնվում, թե Հայաստանի Հանրապետությունից դուրս, յուրաքանչյուր հային հուզող սա պահանջ է։ Եվ խնդրում եմ կներեք, մեր հայրենակիցներն էլ անկախ քաղաքական իրենց դիրքորոշումներից, մոտեցումներից բոլորը անխտիր այս պահանջին միանան, որովհետև սա հանրային պահանջ է, սա ոչ մեկից քաղաքական ինչ որ դիվիդենտը չի։ Յուրաքանչյուրս ունենք մեր քաղաքական դիրքորոշումները, վաղը մյուս օր ընտրություններին կմասնակցենք, թե ոչ, դա դեռ ժամանակն է։ Ես նորից եմ կրկնում, մեր բոլորիս նպատակն է գտնել հանցագործներին եւ եթե այդ հանցագործները այսօր իշխանության շարքում են, որտեղ ես օրինակ ունեմ իմ համոզվածությունը եւ դա իմ իրավունքն է, հակառակը ապացուցեք, որ ոչ, իսկ եթե այո, ուրեմն ոնց իրենք եկել են, դա մեր սահմանադրական իրավունքն է, այդտենց էլ իրենց հեռացնել, այ հետո նոր գնալ ընտրության։ Դա մեր ցանկությունն է։ Եթե դուք ազնիվ եք ու արդար ոնց որ խոսում եք, հրապարակայնացրեք եւ ուղիղ կանգնեք ժողովրդի առաջ ու խոսեք։ Ոնց եղավ 20 թվականի 44 օրյա պատերազմը, դա ազգակործան, պետականակործան ու աղետն էր, մեծ աղետը, որը մենք ունեցել ենք։ Սա պետք է պատասխանատուներ պետք է լինեն եւ սա պետք է սենց ծածկադմփոցով չանցնի։ Այսինքն, ըստ ձեզ, հանձնաժողովը չի հրապարակում, չի հանրայնացնում, որովհետև իշխանության ներկայացուցիչները, իշխանության ներկայացուցիչներից անուններ ևս այնտեղ կան։ Իհարկե, բա իշխան Ժորժ ջան, ես 28-ին 44 օրյա պատերազմի առաջին հենց օրը 3 հարցազրույցներ տալուց հետո մեկնել եմ Արցախ, մեկնել եմ եւ այնտեղ շատ-շատ լուսանկարներ կան, որ այդ սկզբի օրերին ինձ հետ լուսանկարվում էին իմ զինակից ընկերները։ Ես պարզապես ուղիղ այնտեղ երևում է, իմ հայացքից էլ է երևում, ես տեսնում էի, որ ամբողջ ստրատեգիան սա հաղթելու ստրատեգիա չէր։ Ես առաջի պատերազմի մասնակից եմ եւ ես գիտեմ ոնց են ազատագրում եւ տեսնում էի ոնց է ամբողջը կազմակերպված, իսկ կազմակերպված էր ոչ հաղթանակի։ Ու այդ ամենը ոչ միայն ես եմ խոսում, դա խոսում են բոլոր իմ զինակից ընկերները, այդ թվում եւ խոսել են իրենք, որ դավաճանություններ ա եղել ու դավաճանությունները շարունակվել են։ Կազմակերպել, այո, կազմակերպել հաղթանակը, դա ստրատեգիա է։ Դու ստրատեգիան կամ պլանավորում ես հաղթելու կամ պարտվելու։ Ապացուցեք մեզ, որ դուք ուզել եք հաղթեք եւ դուք ուզել եք պահեք երկիրը, նոր գնացեք ընտրությունների։